Ոստիկանության Շիրակի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Պեմզաշեն գյուղի վարչական տարածքում գործունեություն ծավալած սահմանապակ պատասխանատվության մի ընկերություն պայմանագրով հատկացված տարածքից դուրս գտնվող գյուղնշանակության հողն օգտագործում է արդյունահանման նպատակով։ Հունիսի 26-ին ստուգման նպատակով իրավապահներն այցելել են Պեմզաշեն։ Այցելության պահին քարանքում աշխատում էր քարահատ մեքենա և կար կամազ մագնիշի մի բեռնատար։ Պարզվել է, որ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը հատկացված մոտ 4.5 հեկտար տարածքից դուրս իրականացնում է արդյունաբերական գործունեություն առանց գործառնական նշանակության փոփոխման ու առանց թույլ տվության և թափոնները լցնում է դրա համար չնախատեսված վայրում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։